Նիկոլ Փաշինյանը ինքը իրան երևի ուզում է նշանակի վեհափառի տեղը, բայց դա դժվարություն չի, թող ինքը կամային կանի, ասի ժողովուրդ, ես էլ վարչապետ չեմ ուզում լինեմ, ուզում եմ գնամ դառնամ վեհափառ։ Այնտեղ դա երկրորդական հարց է։ Այդ ժամանակ այնտեղ կարգ կա, չէ, որ ընտրում են վեհափառ։ Դե այդ խորհուրդը կնստի, կորոշեն, այնտեղ պետք կգա այս մարդը, թե չէ։ Ինչ հանգե սրա նրա հետևից։ Նա ամեն ինչ անում է, որ հայ առաքելական եկեղեցին քանդվի, որովհետև Հայաստանի Հանրապետությունը գոյություն չի ունեցել որպես պետություն, բայց եկեղեցին պահել է։ Եկեղեցին այդ ամեն ինչը պահել է։ Դա իրան ձեռնատու չի, ինքը իր տերերից խնդիր է ստացել։ Ինքը իր տերերից խնդիր է ստացել, որ պետք է սաղ լուծարի, ես նոր ասեցի, հայկական պատմությունը ջնջվի, մենք դառնանք քոչվոր ցեղ, Ադրբեջանում գրվի հայկական պատմությունը։ Սա ամբողջովին խնդիրը դա է։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։